Հարքորը, Ֆորթուն եւ Սուրբ Հոգուն ամեն։ Անցած անգամ երբ որ եկեղեցին տոնում էր բոլոր սրբերի տոնը եւ ես մի քանի այսպես պատմություններ պատմեցի սրբերի կյանքից, շատերը մտեցակ ասում էին լավ էր, բաներ այսպես հաճելի էր այս բաները լսելը։ Եվ այս բաները լսելով ես հասկացա, որ սրբերի կյանքին մենք հավանություն ենք տալիս, ուրախանում ենք, որ այսպեսի մարդիկ են եղել, որոնք իրենց ամբողջ մտքը, ամբողջ սիրտը, իրենց ամբողջ կյանքը նվիրել են Աստծուն եւ ապրել են այսպես, ինչպես Աստված է ուզում, որ ապրեն։ Այս ճիշտ եմ հասկացել, թե չէ։ Չնասեցի, կրկնեմ, ինչ էի ասում։ Ասում էի, որ սրբերի մասին խոսեցի, շատերդ մոտեցաք եւ ասեցին, որ լավ էր, այսինքն հաճելի էր ձեզ լսել այս մարդկանց կյանքը։ Ես ես հասկացա սրանից, որ դուք ոգևորվել եք, դուք ներդ գալիս է սրբերի կյանքը։ Եվ այսպես էր, թե չէ։ Այո, շատ լավ։ Սա նշանակում է, որ մենք ինքներս պետք է ձգտենք այդ մարդկանց նմանվել։ Ճիշտ եզր հանգման եմ եկել, թե չէ։ Թե ուղղակի պետք է կողքից նստենք, հավանենք։ Մեր ազգը այսօր այսպեսի ազգ է, մենք սիրում ենք կողքից նստել, կողքից խոսել, կողքից լսել, ուրիշը մեր փոխարեն կանի, մենք պտուղները կվայելենք։ Ցավոք սրտի դա այդպես չի։ Ցավոք սրտի այդպես կողքից էլ մենք մնում ենք։ Մենք պետք է ինքներս մեր կողքերին չնայելով ինքներս այսպես ուզենանք այս կյանքը ապրել։ Ինչ եք կարծում, սիրելի քույրերս եւ սիրելի եղբայրներս, սուրբ լինելը, որ հիմա դու ասենք ձգտում ես սուրբ լինես, ուզում ես սուրբ լինես, սա հպարտություն է, թե ոչ։ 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 Ինչու՞։ Անհրաժեշտություն։ Այո, որտեղ Աստված է ասել, չէ՞, սուրբ եղեք, ձեզ կանչող սուրբի պես։ Այսինքն սուրբ չլինելն է հպարտություն, չձգտելը սրբության հպարտություն է սա։ Մենք որ ասենք, վայ, չէ, ինչ, մենք ինչ սուրբ, բան ասկող մենք ո՞մ։ Այո, սխալա, մենք իհարկե մեղավոր մարդիկ ենք, եսի գիտենք, բայց մենք պետքա ձգտենք սրբության, որտեղ Աստված է հրամայել այս բանը, եւ ձգտելով, ամեն բան անելով, որպեսզի սուրբ լինենք, մի օր կտեսնենք, որ սուրբ ենք, հա, այդ օրը մենք ստե չենք տեսնի, երկնքում կտեսնենք, բայց Աստված է մեզ սրբություն տալիս։ Այսինքն, եթե հանկարծ մենք մեր մտքի մեջ ասում ենք, չէ, այսպեսի ցանկություն ունենալը, սրբության ցանկություն ունենալը հպարտություն է, ես մեղավոր մարդ եմ, ես չեմ կարա սուրբ լինել, սա հենց հպարտությունն է, որտեղ մենք դեմ ենք դուրս գալի Աստծո խոսքին, որ ասում է սուրբ եղեք, ոնց որ ես եմ սուրբ, կամ ձեզ կանչող սուրբի պես սուրբ եղեք, ասում է մեզ Աստծո խոսքը։ Այսինքն, մենք պետք է խոնարհվենք Աստծո խոսքին եւ խոնարհվելով պետք է սուրբ լինենք։ Այո, պետք է խոնարհվենք, որովհետեւ առաջին թշնամին սրբության սա հպարտությունն է։ Հպարտ մարդը չի կարա սուրբ լինի, որովհետև սրբությունը սկսվում է խոնարհությունից, առաջի հերթին։ Եվ ամեն տեղ, որտեղ որ մենք Աստծո խոսքը չենք կատարում, ո՞նց պետք է սուրբ լինենք, Աստծո խոսքը պահելով, չէ՞։ Որտեղ որ մենք Աստծո խոսքը չենք պահում, որտեղ մենք հպարտ ենք, մենք ավելի ճիշտ ենք համարում մեր դիրքորոշումը, քան ստային ինչ որ Աստված է մեզ ասում։ Եվ ես մեր հպարտությունը խանգարում եմ ես սուրբ կյանք ապրելու։ Ամեն օր, որ աղոթք եք անում, աղոթեք սրբության համար։ Գոնե մենք առաքելական եկեղեցու զավակներս ես բանը պետք է լավ հասկանանք։ Դե առաքելական եկեղեցին համարյա ամեն օր, որ բացում եք օրացույցը, ամեն օր ինչ-որ սուրբի հիշատակում է, եւ սրանք բոլորը օրինակներ են մեզ համար։ Մեր բողոքական եղբայրները մի քիչ լավ չեն հասկանում այս սրբությունը։ Իրանք նույնիսկ չեն հասկանում, ինչ են մարդիկ թողել իրենց տները, գնացել անապատներ, եւ ես շատերի գրքերը, որ կարդացել եմ, ամենալավ, ամենաեսպես բարեհամբույր քրիստոնյաները ուղղակի չեն հասկանում ինչ է այս բանը, ինչ են արել այս բաները, այն ովքեր որ իրենց ավելի իմաստում են կարծում, քան թե այդ հին ժամանակի սրբերը, ընդհանրապես մեղադրում են այդ մարդկանց, ասում են ավետարանում գրածա, ավետարանը քարոզ եք, դրանք թողեք, գնացել են անապատ բան, այսինքն չեն ասում, լավ, այ մարդ, ասենք այս մարդիկ ավետարանին հակառակ են ապրել, չէ, բայց եկեղեցին ինչ է այս մարդկանց սուրբ անվանել։ Իրանք մտածում են, որ իրանք էլ ավելի գնացեն, քան թե այդ եկեղեցին, որ այդ ժամանակին իրանք սուրբ անվանել։ Բայց ավետարան քարոզողները, այսօրվա ավետարան քարոզողները թող նայեն այդ քարոզից ինչա, ինչ հետևանքներ կա, եւ թող նայեն այն ժամանակվա այդ սրբերը, որ գնացեն անապատ, ինչպես ամբողջ աշխարհը քրիստոնյա դարձել։ Ավետարան քարոզելը
մենակ խոսքով քարոզել չի։ Մարդիկ հազարներով, հարյուր հազարներով իրանց երկրները թողած գնացել են այս մարդկանցից մի բառ լսելու համար, երկու բառ լսելու համար, այսենց մարդիկ փայլել են, եւ հնարավոր չի, որ լույսը վառես եւ իրա այսպես ճրակը վառես, լույսը չտա, հնարավոր չի քաղաքը, որ լեռան վրա է կառուցված, չերևա։ Այս մարդիկ այսպես լուսատուններ են եղել եւ լուսավորել են ամբողջ աշխարհը։ Ահա թե ինչի մենք պետք է շատ զգուշ լինենք սրբերին քննադատելուց, մենք պետք է կարդանք իրենց մասին, պետք է կարդանք թե ավել Աստվածաշնչի մեջ գրված սրբերի կյանքը, թե եկեղեցու սրբացրած սրբերի կյանքը, կարդանք եւ տեսնենք ինչով են իրենք հաճելի եղել Աստծուն, եւ մենք ձգտենք ամեն ինչով նմանվել իրանց։ Առաջերտին ասեցի, առաջերտին խոնարհությունը, իսկ բոլոր սրբերը խոնարհ են եղել, ինչ որ Աստծո իրանց ասել է, արել են իրենց ունեցվածքի հաշվին, իրենց այսպես հարմարավետության հաշվին, իրենց արյան հաշվին, իրենց կյանքի հաշվին, նույնիսկ մինչև վերջ խոնարհվել են Աստծո առաջ եւ կատարել են Աստծո կամքը, որպեսզի սուրբ լինեն, որովհետեւ Աստված ասում է սուրբ եղեք։ Հիմա ես երկրորդ հարցն եմ ուզում տամ, սիրելի քույրերս, եղբայրներս, որպեսզի ամեն մեկս մեր սրտի մեջ մտածի, միգուցե նույնիսկ գնաք տունը մտածեք, ինչի՞ է պետք, որ ես սուրբ լինեմ։ Ինչի՞ է պետք։ Աստծո հաճելի լինի, Աստծո հաճելի կյանքով ապրել է մարդը, սուրբ լինի, եթե ուզում ենք, որ Աստծո տանը լինի։ Մենք միշտ պետք է հիշենք նպատակը եւ միջոցները։ Սրբությունը սա անհրաժեշտ պայմանն է, բայց նպատակը չի։ Աստված ասում է, միտեղ Աստծո խոսքում ասում է, առանց սրբության ոչ մեկ Աստծո երեսը չի կարա տեսնի։ Սա է ամեն նպատակը, Աստծուն տեսնել, Աստծո երեսը տեսնել, բայց առանց սրբության հնարավոր չի Աստծուն տեսնել։ Ահա թե ինչի է Աստված մեզ ասում սուրբ եղեք, որտեղ Աստված ուզում է, որ մենք իրան տեսնենք։ Եվ սա է հավատացյալի ամենամեծ ցանկությունը, ամենամեծ նպատակը, որ պետք է լինի սա, պետք է լինի մենք Աստծուն տեսնել, Աստծուն տեսնենք։ 15-րդ ծաղմուսը այսպես ասում. Տեր, ով է մնալու քո վրանում, ով է բնակվելու քո սուրբ լեռան վրա, նա, որ ուղղությամբ է քայլում ու արդարություն է գործում, եւ իր սրտում ճշմարտություն է ասում, նա, ով լեզվով չի զրպարտում, կերոջը չարիք չի պատճառում, իր դրացու վրա նախատիկ չի գցում, ում առջև չարագործը անարգված է, իսկ աստվածավախերը աստվածավախերին պատիվ է տալիս, երդվում է իր ու իր վնաս իրեն եւ հետ չի կանգնում, իր դրամը վաշխով չի տալիս, անմեղի դեմ կաշառ չի վերցնում, ով այսպես է վարվում, հավիտյան չի սասանվի։ Տեր, ով է մնալու քո վրանում, ով է բնակվելու քո սուրբ լեռան վրա, կամ ուրիշ խոսքով ասած, Տեր, ով է քո ներկայության մեջ ապրելու, հա՞, այս մարդիկ, ովքեր որ սրբությամբ են իրենց կյանքը վարում։ Հիշեք, Մովսես Մարգարեին, որը Եգիպտոսի թագավորի դուստրի տղան էր, որը մեծ հարստություն էր, եւ կարդում ենք, որ Քրիստոսի համար, Քրիստոսի նախատիկ ավելի մեծ պատիվ համարեց, քան թե ուրեմն Փարավոնի որդի կոչվել։ Եվ երբ որ դուրս եկան Եգիպտոսից, ամեն բան այսպես արվեց եւ այլն եւ այլն, ինքը մի փափագուն էր, Աստծո հետ ինքը ասած խոսում էր, ոնց որ հիմա ես ձեզ հետ խոսում եմ, Աստծո իր հետ էլպես խոսում էր, բայց ինքը իր սրտի մեջ անբավարարվածություն էր զգում, ի՞նչ էր ուզում ինքը, ասում էր, ի՞նչ կլինի Տեր Աստված, նենց արա ես քեզ տեսնեմ։ Այդ ամեն ինչը, այդ խոսալը, այդ իր այդ սրբության կյանքը, Քրիստոսի նախատինք իր վրա վերցնելը, ամեն ինչից հրաժարվելը, նույնիսկ այս հրեաները ուզում էին իրան քարկոծեին, քանի անգամ ուզում էին սպանեին, այս ամեն ինչը ինքը հանձնել արել մի բանի համար, որպեսզի Աստծուն տեսներ, այս էր նպատակը Մովսեսի, եւ ցանկացած բան, բայց Աստված ասում է, ոչ, հնարավոր չի, որ դու ինձ տեսնես եւ ապրես, դեռ ժամանակը չէ։ Եվ նույնն է Եդեմի պարտեզում էր, գիտեք, Աստված մի նպատակ ուներ, ինչ Աստված ստեղծեց մարդուն, որպեսզի իր հետ հանդիպի, իր հետ հաղորդակցվի, որտեղ մարդու մեծագույն վայելքը, մեծագույն այսպես հաճույքը Աստծուն տեսնել եւ Աստծո հետ հարաբերվելն է, ուրիշ բան չկա։ Եթե այսպես չլիներ, Եդեմի պարտեզում կթողեր Ադամին եւ Եվային, կասեր ապրեք, ամեն ինչ կար, չէ՞, ամեն բան ստեղծել էր, ամեն պտուղ վայելքի համար ստեղծել, իրանց էլ իշխան էր կանգնել, կասեր ապրեք, էլի։ Եվ այսօր ցավոք սրտի
Ինչեն, մեր Եվրոպայից մեր քույրերը եղբայրները որ գալիս են, այդտեղ կանգնում են, ասում են, մեր մոտ Աստված պաշտությունը պակասելա, մեր մարդիկ հիմնականում անհավատ են, ինչ են անհավատ, ասում են, որտեղ ամեն ինչ ունենք, հա բայց Աստված պաշտությունը ամեն ինչ ունենալու բան չէ, ամեն ինչ ունենք ու վերջ, սա է մեր նպատակը, որ մենք ամեն ինչ ունենանք, մոռացել են մարդիկ նպատակը, խառնել են բաների հետ, եւ խոզերն էլ ամեն ինչ ունեն, չէ, կովերն էլ ամեն ինչ ունեն, ինչ որ իրանց պետք է, այդպես չի, իրան ժամանակին խոտ են տալի, ջուրը տալիս են, հլտակները, որ կեղտոտում են, մաքրում են, չէ, շատ կովեր խոզեր մարդկանցից լավ են ապրում այսօր, այո, երջանիկ են, գիտեք ինչի, որտեղ իրանք ինչ որ իրանց պետք է հասնում, իրանք ունեն, շները, որ մարդիկ իրանց տներում պահում են, չէ, մարդկային աշան վրա ավելի շատ թողածախսում, քան ստե մի հատ աղքատի վրա, այդ շունը շատ լավ ապրում, եւ բավարարված է, երջանիկ է, ուրախանում է, տիրոջ տերում է, կոչը շարժում է, բազում լպստում է, ինչի համար, ինչ որ իրան, ինչ որ ինքը ստեղծվել էր, ինչի համար, դա ստացել է ինքը, փորը կուշտ է, մաքուր է, գուրգուրված է, եւ այլն, լավ էլ իրան, չէ, բայց մենք անասունից տարբերվում ենք, մենք հոգի ունենք, բացի այս մարմնից, մեր մարմնի բավարարվածությունով մարդը չի կարող բավարարվի, դրա համար մարդը, որ ամեն բան ունենում է, բայց Աստուն ուրանում է, ի՞նչ անում, սկսում է այլասերվածությունների մեջ ընկնել, որտեղ սկսում է ուրիշ բաներ փնտրել, չի բավարարում, ինչ ուզում ես ունեցի, հիմա մենք աղքատ ենք նստածներից մեծամասնությունը, ձեզ մտածում ենք ես հեքիաթներ եմ խոսում, ասում ենք մենք աղքատ ենք, հացի կարոտ ենք, ճարել ասում ես տղեն, բայց ես ձեզ հավատացնում, ինչ ուզում ես ունեցի, մեկա չես բավարարվելու, որտեղ դու հոգի ունես, որը Աստուծուն է ձգտում, եւ այս մարմինը ժամանակավոր է, եւ հնարավոր չի, որ մենք խոզի նման ապրենք, կովի նման ապրենք, հավի նման ապրենք ու երջանիկ զգանք, երջանիկ չենք, հետենց ընդել բոլոր հարուսների երջանիկ կլնեին, նարկոտիկ չեն օգտագործի, որտեղ իրանց չեր եք, ասում են ես էլ օգտագործենք, մի դուչ է երջանիկ կլնեք, հարբեցողությամբ չեն զբաղվի, ուրիշ բաներ, որոնց մասին ամուտ հաստը, խոսամ այդ բաներով չեն զբաղվի, որտեղ իրանք չեն ըզնում այդ երջանկությունը, որտեղ չունեն այդ երջանկությունը, եւ մարդիկ խափնված են, աշխարհի ամենահարուստ մեկը, Սողոմոնը ասեց, ամեն ինչ փորձեցի, ինչ որ հնարավոր էր ու հանդարի փորձեցի ունայնություն ունայնությանց, մենք կարդում ենք, ասում ենք ճիշտ է, բայց չենք հավատում, որտեղ ձգտում ենք էլի ունենանք, ավելին, մենք մտածում ենք Սողոմոնը ճիշտ է, իմաստուն է, բայց մեր չափ չէր հասկանում, իհարկե դե մենք հայ ենք, ոնց կարող է Սողոմոնը մեր չափ հասկանալ, ուզեմ ասեմ, որ այն ինչ որ մենք հաստատ գիտենք, ժամանակ առ ժամանակ պետք է մենք մեզ հարցնանք, ինչ եմ ես գալիս տեղ, գալիս եմ ստեղ ինչի համար, ինչ եմ ես գնում եկեղեցի, Հովհաննես Ոսկեբերյանն ասում է, եթե դու գալիս ես եկեղեցի սուրբ մարդ տեսնես, սխալվել ես, եթե դու գալիս ես որպեսի Աստծուն հանդիպես, ահա սա է քո ճիշտ դիրքը, եթե ես գալիս եմ ստեղ որպեսի Անահիտին տեսնեմ, Սաթիկին տեսնեմ, ես սխալվել եմ, հա Աստված այնքան է մեզ սիրում, թույլ է տալ իրար հետ տեսնենք, իրարով ուրախանանք, հարցը դա չի, բայց իմ նպատակը ինչի է, ես գալիս եմ այստեղ, որովհետև Հիսուսը ներկա է մեր մեջ, ես գալիս եմ Քրիստոսի համար, դրա համար եթե ես սրա համար եմ գալի, եթե լսեմ, որ իմ ինչ-որ սիրելի մեկը չի գալիս, ես չեմ ասի, լավ, որ ինքը չի գալի, ես չգնամ, որտեղ իմ սիրելին, ամենասիրելին Քրիստոսն է, որ այստեղ եկել է, եւ ես գալիս եմ, որպեսզի Քրիստոսին հանդիպեմ, նպատակը եւ միջոցները մենք միշտ խառնում ենք, շատ հաճախ, դրա համար ժամանակ առ ժամանակ ես ինձ պիտասնեմ, ինչ եմ ես գալիս, ինչ եմ ես այստեղ նստում, ինչ եմ ես այստեղ կանգնում, խոսում, որպեսզի Աստված փառավորվի, թե որպեսզի մարդիկ ասեն, մի անգամ էլ ասեն, մալատեց Վարդան, ես ինչ լավ ասեցիր, որն է իմ նպատակը, ես Վարդան եմ ասում, դու ինքդ քո անունը քեզ տուր եւ հասկացի, որն է քո նպատակը, ժամանակ առ ժամանակ հարցնենք, որտեղ գիտեք, այսպես սովորություն է դառնում, կիրակի հա պետք է գամստեն նստեն, պետք է գնամ եկեղեցի, կիրակի հա շաբաթ հա պետք է ես ինչ անեմ, այսպես մենք այսպես սովորական այսպես գնում ենք եւ մոռանում ենք նպատակը, որն է մեր, որն է մեր նպատակը, մեր նպատակը սրբությունն է, ինչի համար, որպեսզի ավելի ճիշտ նպատակի հասնեմ, Աստծուն տեսնեմ, եւ եղբայրներից մեկը ասում էր, որ Աստծո դատաստանը գիտես ոնց է լինելու, երբ որ ասում է, այնտեղ գրված է, չէ՞ լացուկոս պետք է անեն, երբ որ Հիսուսի նշանը երևա, երբ որ Հիսուսը գա հրեշտակներով, ինչի՞ պետք է լացուկոս անեն, երբ որ Հիսուսը գա եւ տեսնեն Աստծո դեմքը, տեսնեն Հիսուսին եւ այդ ժամանակ անմիջապես մարդը կհասկանա, թե ինքը ինչի՞ց է հրաժարվել, ինչի պատճառով, այն որ Պողոս առաքյալը ասում էր, ես Քրիստոսի խաթեր ամեն ինչ աղբ համարեցի, այդ ժամանակ մարդը կհասկանա, որ ինքը որ մերժել էր Քրիստոսին,
Այս ինչ որ բանն էր վերցրել եւ սա էր աղ, ինքը կհասկանա որ ինքը աղն է ընտրել։ Եվ որ Քրիստոսի հետ քաղցր, այդ լուսափայլ դեմքը տեսնի եւ հասկանա թե ինքը ինչից է զրկվել եւ սկսելու է լաց լինել, կոծանել, ծեծել իրան, բայց արդեն ուշ է լինելու։ Ինքը հասկանալու է որ ճշմարտությունը, ճշմարիտ գանձը ինքը մերժել է ժամանակավոր աղբերի համար։ Այսինքն մարդու սրտի մեջ, մարդու հոգու մեջ այսպեսի մի բան ա դրել, փափակ ա դրել Աստված, որպեսզի մարդը հարաբերվի իր առարջի հետ։ Դրա համար է մարդը փնտրում Աստծուն, ամեն բանի մեջ Աստծուն ա փնտրում, երջանկություն ա փնտրում, ճշմարտություն ա փնտրում, բայց սատանան քնած չի, խաբում ա։ Օրինակ, տարբեր կրոնների մեջ, տարբեր ձևերով սատանան խաբել ա մարդկանց, թե ինչպես հասնեն իրենց նպատակին։ Չեմ ուզում հիմա այս կրոններից խոսամ, մենակ մուսուլմանությունից երկու բառ կասեմ։ Օրինակ մուսուլմանները, ես որ կարդացի Ղուրանը, այնտեղ գրած էր, որ այն մարդիկ, ովքեր Աստծո կամքը կկատարեն, Աստված իրանց համար փերիներ ա պատրաստել, այսինքն աղջիկներ, կույսեր, որ գնան դրախտում վայելեն։ Չգիտեմ իհարկե կնանիկ ինչ են անելու, այդպես գրած չէր, բայց կնանիկ էական չեն, տղամարդիկ այսպես վայելելու են։ Այսինքն մարդը Աստված ա պաշտում, որպեսզի գնա փերիների հետ վայել, քանի սայա էսենենու խոզի պատմությունը չի։ Մարդ հանասում է, Աստված այդ ա տալու մարդուն, հա, գնաս կայֆեր անես ու վերջ, այս տղանում է, էլի, հարուստները, բաները, միթե մարդ հանասում է, մարդ հանասում չի, մենք անասնական շոր բնություն ունենք, այո, մարմին ունենք ֆիզիկական, բայց մարդը հետի չի, մենք էսի չենք, հիմա իմ ձեռքը կտրեն, ես Վարդանը չեմ, կամ ականջս կտրեն, միթե ես մարմին եմ, չէ՞ որ Վարդանին ինչ որ իմ դերն է, այդպես չի, կամ իմ մազը որ սպիտակում է, ես դադարում եմ մարդ լինելուց, մարդը ես չի, մարդը իմ ներսինն է, այդ է, Աստված դրան է նայում, եւ սա է կարևոր, եւ սա պիտի տեսնի Աստծուն, դրա համար Աստված երբ որ ամեն բան ստեղծեց, Ադամին դրեց այնտեղ, ամեն ինչ ստեղծեց, ոնց որ մի հատ մեզ պատկերացրեք, ինչ մի օր ձեզ զանգում են, ասում են, ես ինչի թագավորը, պարզվում ա հոգեւմին ա, դու չես իմացել, ասենք թե ինչ են ա, ինչ որտեղ կա թագավորը, Անգլիայի թագավորը, Բելգիայի թագավորը, Դուբայի թագավորը, հա, եւ քո համար պալատներ ա սարքել, մեծ այսպես այգիներ ա սարքել եւ նվիրել ա քեզ, հա, դու գնում ես այնտեղ, ինչ ես անում, ասում ես չեմ ուզում այդ մարդու երեսը տենամ, չէ, ինչ կլինի այդ մարդը, շատ կներվի, եւ Ադամը նույն բանն արեց, ամեն բան ստացել էր, բայց նպատակը էտի ստանալը չէր, Աստված էտի տենց ձրի տվել էր Ադամին, մի նպատակ ունենալ, որպեսզի մի վայր էր Եդեմի պարտեզը, որտեղ մարդը պետք է հանդիպեր Աստծուն, եւ այս նպատակը թողած Ադամը ուրիշ նպատակներ սկսեց փնտրել, եւ ինքը ընկավ այն դիրքից, որ Աստված իրան տվել էր, եւ ամենամեծ մեղքը, հայրերը ասում են, մեղքերի այսպես արմատը այն է, որ մենք մեր բնությունից ընկնում ենք, այն ինչ որ Աստված մեզ ստեղծել է, մենք հակաբնական բաներ ենք անում, հա, այսինքն բնությամբ մենք ստեղծված ենք, որպեսզի Աստծուն պաշտենք, մենք Աստծուն դեմ ենք գնում, բնության մենք, այն ինչ որ մեր բնության մեջ Աստված դրել է, մեր էության մեջ, մենք դրա հակառակն ենք անում, ոչ միայն Աստծուց հրաժարվում ենք, այլև սկսում ենք կենդանիներին պաշտել, այն որ Աստված տվել է, որ մենք ուտենք, մենք հակառակ, մեր բնությունից հակառակ սկսում ենք ավելի ստորադաստներին պաշտել, չէ, այդպես չի, մարդիկ, որ բան են, խոզ են պահում, հետո որ այն մարդ ուզում է այդ խոզերից ուտի անառակ որդին և չի տալիս, ինչ անում, իրա խոզը իր համար ավելի թանկ է, քան այդ մարդը, չէ, սա էլ մի պաշտամունքի նման մի բան է, և այսօր նույն բանն է, որ մարդը գնում է իր մազերի վրա, օրինակ ես այս վերջերս մեր քույրերից մեկը Իռլանդիայից եկել էր, հայ է, խոսում էինք այդ, ասեց մի հատ մեկի անունը տվեց, չեմ ուզում ստեղ անուններ տամ, հայտնի քարոզիչ է աշխարհում, ասում են, ահ, իրա քարոզները, որ լսում ենք, օրտնվում ենք, ասեցի, հետի սովի մեջ եք դուք ըտեղ ձեր Իռլանդիան, որ դրա քարոզներից օրտնվում եք, ասեց, ինչի, ասի, որտեղ դու նոր պատմեցիր իրա մասին, ասի, ամեն նահանգում Ամերիկայի մի հատ պալատ ունի, չեն էլ թաքցնում, հետի տենց իրանք փառաբան, յանի Աստված իրանց օրտնել է, էլի, տենց խոսում են, ամեն նահանգում մի հատ պալատ ունի, ամեն պալատում 20 հատ ավտո ունի, եսիմ ինչ ունի, ամեն անգամ գնում է մազերն է սանրում է Վարսավիի մոտ, ինչու 10,000 դոլար փող ա տալի, եսիմ ինչ անի, ասի դու սրա քարոզից ո՞նց ես օրտնվում, այս մարդը որ գնաց կանգնեց Աստծո առաջ, Աստված չի ասելու, այդ կնկնկա մասն էր խոսում, այդ իներ այդ քարոզիչը, չի ասելու, ես կնկան, աղջիկ ջան, ես քեզ փող էի տվել, որ պալատ սարքես,
Թավալ բաժանես աղքատներին, բա քո Հիսուսը այնտեղ սոված մեռնում է։ Դու պալատ ես սարքում, ավտո ես առնում, մեջ ժեշտնակ ես փրկելու, թե այդ քարը։ Ինչ ենք անում մենք։ Աստված փող արտում է քեզ, դու այդ օրդնություն ես համարում, հա, բաժանի աղքատներին։ Ինչ 20 հատ ավտո ինչ ես անում, մի հատ ավտո ունեցի քշերի, հալա 2 հատ ունեցի, լավ 4 հատ ունեցի, հա, ինչ ես անելու։ Ամեն մահանգում պալատ սարքել ես, ինչ է, ոնց ա բաց, ոնց ա պետի, ոնց ա օրդնվում մարդը դրա քարոզից, ես զարմանում եմ, անկեղծ եմ ասում, կարող ա ճիշտ խոսքեր ասում, վստահ եմ, որ ճիշտ խոսքեր ասում, բա գործեր է իրա, այդ խոսքերով ինքը դատվելու է, իսկ Հովհաննես ոսկեբերանը, այդ որ նոր ասեցի, հենց է տենց ասում, ասում ա, մարդկանց խոսում ա, օրինակ, մի օրինակ բերեմ ձեզ, ասում ա, այդ ձեր սապոքները, կոշիկները, որտենց սրբում եք, պլպոցնում եք, ասմա ինչի համար ա ձեզ տվել Աստված, չէ՞ որ ասմա տվելա, որ ցեխերի վրով անցնեք, այդ ժամանակ ասվալ չկար, բան չկար, սաղ ցեխեր, ասմա չէ՞ որ տվելա, որ դուք ասմա այդի հակնեք ցեխերի վրով մանգակ, ասմա տենց պլպոցնում եք, ձեր սապոգների վրա ավելի շատ փող եք, ասմա այդքան լավա, եկալեք դրեք ձեր գլխին, խեք ոտներից հակնում, եկել երևի ծիծաղում են ժողովրդը, որտեղ ինքը շարունակում է քարոզը, ասում է դուք ծիծաղում եք, բայց իմ լացն է գալիս, որտեղ ասում է Քրիստոսը սոված մեռնում է, ով է Քրիստոսը, այն աղքատը, որ կնդեվ, ասում է, որ իրան արեց, ինձ արեց, չէ, Հիսուսը ինձ ասում, չէ, ով որ իմ փոքր եղբայրներից մեկին, եթե ծարավա ջուր տվեց, սովածը հաստվեց, ինձ տվեց, Քրիստոսը ինձ չի ասում, ահա Քրիստոսը ինձ սոված է, դու քո սապոգն ես պրպլցնում, ասում է դիր գլխի, ոտիդ մի հակի, այսինքն դա քո Աստվածն է, Քրիստոսին թողում է սոված, նույնն էլ այսօրվա այսպես կոչված քրիստոնյա քարոզիչներն են, որոնք 10 հատ տուն ունեն, 20 հատ ավտո ունեն, 30 հատ մուշտակ ունեն, բայց այն աղքատը սոված ընդեղ մեռնում է, Քրիստոսը, Քրիստոսին չեն, իսկ ով որ Քրիստոսին չի արել, եկուց որ Քրիստոսը եկավ, ասելու է ես քեզ չեմ ճանաչում, ինչ ուզում ես քարոզի, ասում է ես քեզ չեմ, ասում է ասեն Տեր քո անունով դևեր ենք անել և հանել են, ոչ չեն, կարող է չեն հանել, որ ասում են քո անունով հանել են, հանել են, քո անունով բժշկություններ ենք արել, ու արել են, քո անունով ես ենք արել ենք, ասում ես ձեզ չեմ ճանաչում, գնացեք, ո՞վ եք դուք, ես ձեզ կանչել եմ բժշկություն անեք, ես ձեզ կանչել եմ դև հանեք, ինչ ա կանչի Աստված մեզ, սրբության, ո՞նց պետք է սուրբ լինենք, իրա խոսքը պահելով, ինչ ա ասում ավետարանը, ասում ով երկու հանդերձ ունի, թող մեկը տա չունեցողին, չէ, այս վերջես կարծում էի ուրիշ էլի պատմություն, գալիս են մի հատ սրբի բռնելու, տանելու, որ սպանեն, գալիս են ասում են այսին սուրբը որտեղ ապրում, ասում է եկեք, հենց իրան են մոտենում, տանում է սեղանա բացում, կերակրում է բան, ասում է հիմա ասում են որտեղ, ասում է այդ ես եմ, սանքը համաչում են, ասում են բա դու ես տենց հյուրասիրեցիր բան, քեզ ո՞նց տանենք, բան ասում է ավետարանում ասած է, եթե թշնամիտ սոված է, կերակրի, եկել են իրան սպանել, բայց ավետարանն է պահում մարդը, թշնամի է, թշնամին եկել է, սոված է, կերակրում է, ասում է դե տարեք, հիմա թող ինձ սպանեն, սենց են ապրել մարդիկ, դրա համար ավետարանը քարոզվել է, դրա համար ամբողջ աշխարհը փոխվել է, իսկ այսօր ուզում են Աստծուն օգտագործեն, որպեսզի խոզի նման ապրեն, այսինքն միշտ փորները կուշտ լինի, տակները չոր լինի, ամեն բան լավ լինի, ես չեմ, ես դեմ չեմ կուշտ ուտելուն, լավ հագնվելուն, ինչ ճիշտ հասկացեք, բայց էլի ասում, նպատակը միջոցների հետ պետք չի խառնել, եւ բանը, մեր գլխավոր նպատակը որպես քրիստոնյա Աստծուն տեսնելն է, մենք պիտի ձգտենք Աստծուն տեսնել, եւ ասում եմ, մի թողեք սրբությունը, Պողոս Առաքյալը Եբրայցիների թղթի մեջ, ասում է, մի թողեք սրբությունը, որ առանց որի ոչ մեկ Աստծուն չի կարա տեսնի, չէ, եսպես ասում, 12-րդ գլխում է գրած, գնացեք կարդացեք, ասում առանց սրբության, սրբության հետևից եղեք, սրբության ձգտեք, առանց որի ոչ մեկ Աստծուն չի կարա տեսնի, եւ Հիսուսը ասում է Երանի սրտով մաքուրներին, այսինքն Երանի սրբերին, որովհետեւ նրանք Աստծուն պիտի տեսնեն, սա է ամբողջ նպատակը, եւ Հիսուսը սրա համար եկա, որպեսզի մեզ նախապատրաստի, որ մենք Աստծուն տեսնենք, եւ եթե երկրորդ հարց, էլի հարց եմ տալիս, երկրորդն է, երրորդն է էական չի, էլի քո սրտի մեջ մտածի, ինչի՞ եմ ես Աստծուն պաշտում, ինչի՞ եմ ես եկել Աստծուն մոտ, որ գնամ դրախտ, որ վայել կապրեմ, սա է իմ նպատակը, որ դժողքից փրկվեմ, եթե ես ա քո նպատակը, սխալվել ես,
Աստված դրախտել կտա ժողքի ցրկ քրկի հարցը էսի չի բայց քո նպատակը պետք է լինի Աստծուն տեսնել Աստծուն տեսնել երբ որ Աստծուն տնա դժոխ դրախ բան ամեն ինչ կմոռանա պետք է մեզի չեն հետաքրքրի մեր նպատակը պիտի լինի մեր հոգին ձգտում է իր արարիչ Աստծուն մենք հոգի ունենք որը ձգտում է արարիչ Աստծուն դրա համար երբ որ պատմում էի սրբերի կյանքը սիրելիներ այ հիմա հասկանալի է դառնում ինչ են ամեն բան աղքամ արել Ինչեն մարդիկ իրենց կյանքը նույնիսկ զոհել, նույնիսկ չարչարվել մի նպատակ ունենալու համար։ Եթե իրանք նպատակ ունենային հանգիստ ապրել, փափուկ ապրել, կուրան այն սաղ էլի։ Ով էլ ուրացավ, ուրացավ, որ չչարչարվի, չնեղվի, որտեղ մարդը ձգտել է, հիմա մարդիկ այսպես են, Քրիստոսին բան են անում, ավետարանը քարոզում են, որպեսզի շատ թող ունենան։ Քրիստոսի ավետարանը քարոզում են, որպեսզի ամեն նահանգում մի հատ պալատ սարքեն։ Այս սրանց ի՞նչ ես կարծում, որ այսօր նեղություն եղավ դրանց կան չեն։ Մի պալատի համար կուրանա, որ մնաց որ 100-ատ ունի, 100-ատի համար նախ կուրանա Քրիստոսին։ Որտեղ մարդը Քրիստոսին միջոց է դարձել, որպեսզի հարստանա։ Այն մեկն է, Քրիստոսին միջոց չի դարձրել, Ալլահին, եսիմ, Մուհամեդին է միջոց դարձրել։ Այն մեկն է, ոչ Մուհամեդին է հավատում, ոչ Քրիստոսին է հավատում, գողու ավազակա, մարդկանց թալանելով է հարստացի, այն տարբերություն։ Մարդը ոնց կարում է հարստանում է, ոնց կարում է իր հարցերը լուծում է։ Մեկը ավելի բանա Զորավոր ավելի բանա մարդկանց ցենց է թալանում։ Մեկը հնարավորություն զորավոր չի, բայց պաշտոն ունի, տենց է թալանում, այսինքն հնարավորություն ունի։ Մեկն էլ կրոնի միջոցով է թալանում։ Բայց մենք ոչ մեկս չենք կարող Աստծուն խաբել։ Եվ Աստված, երբ որ գնանք դատաստանի, նույն Հովհաննես Ոսկեբերանը ասում է, մեր դիմակները կընկնեն մեր վրայից։ Մեկը թագավորի դիմակը հագի այսօր, ոնց որ թատրոն ես գնում, մեկը թագավոր է, մեկը թագավորի աղջիկա, մեկը ծառայա, մեկը ստրուկա, մեկը եսի մինչա, չէ՞։ Թատրոնում կամ կինոյում այդպես չի։ Բայց որ այդ կինոն վերջանում է, թատրոնը վերջանում է, իշտում են իրանց գրիմները մաքրում են, հասարակ մարդ են, գնում են իրանց տները, այդպես չի։ Այ երբ որ մենք գնանք երկինք տենց առնելու, իմ քարոշչի դիմակը իմ վրայից ընկնելու է, քո երկչի դիմակը քո վրայից ընկնելու է, նախագահի դիմակը իր վրայից ընկնելու է, Կաթողիկոսի, Հռոմի Պապի, բոլոր դիմակ, որտեղ Աստծո համար, բոլորը մարդ են։ Ինքը չի ասել, լավ, Վարդան ջան, դու որստեղ կայնած քարոզում ես, արի քեզ սենց, այն մեկը, որ դե պրոստը լսում էր, իր համար ես էլ եմ մարդ, ինքն էլ է մարդ, Կաթողիկոսն էլ է մարդ, Հռոմի Պապն էլ է մարդ, երկրի նախագահն էլ է մարդ, Բերթում նստածն էլ է մարդ, Աստծո համար բոլորը հավասար մարդիկ են, եւ բոլորը պատասխան են տալու իրանց առածների համար։ Եվ պատասխան են տալու ամեն մեկը իր առածի համար։ Այս մեր դիմակները ընկնելու են մեր վրայից։ Աստված չի նայում մեր երեսին, չի նայում ինչ եմ ես խոսում։ Կամ ոնց եմ ես նստած, դեմքս ճիշտ ձևով եմ նստած, թե սխալ։ Աստված նայում է իմ սրտին։ Եվ ինչի համար եմ ես եկել ստեղ։ Աստծո իր համար եմ եկել։ Թե ինչ որ նպատակ ունեմ։ Դե բնականաբար այսպես տեղերում միշտ են մարդիկ գալիս, որ ուրիշ նպատակներ ունեն։ Այսպես մարդիկ միշտ կան, միշտ լինելու են։ Մեկը գալիս է, որ 20 դրամ մեկից փող եկալի, մեկը գալիս է, չգիտեմ ինչի համար։ Կապ չունի, դու կոնկրետ ինչի համար ես գալի, ուրիշների հետ գործ չունես, Աստված քեզ դատելու է քո նպատակների, քո արածների համար։ Եվ ձեզ ես ասեմ ավելին, մենք որպես քրիստոնյաներ ավելի խիստ ենք դատվելու, որտեղ մենք իր անունն ենք մեր վրա վերցրել, եւ ում որ շատ է տրված, շատ է պահանջվելու, եւ կաթողիկոսին ավել Աստված ավելի խիստ է դատելու, քան թե ինձ, հասարակ հավատացյալից։ Դրա համար եկեղեցին ամեն պատարագին կաթողիկոսի համար աղոթք անում։ Չէ՞։ Եվ ասում է, այս ինչ կաթողիկոսի այսօր Գարեգին երկրորդն է, դրանից առաջ ուրիշն է։ Սրա ասում է հոգու փրկության համար։ Ամեն անգամ եկեղեցին աղոթքան, որտեղ իր պատասխանատվությունը շատ է, իրան շատ է տրված, եւ իր պահանջը շատ է լինելու։ Ինքը հովիվ է, եւ Աստված ամեն մեկիս համար իրանից պահանջելու է։ Ասում է, դու լավ հովություն չար, ես ինչը քրիստոնեայ գնաց դժոխ, չէ՞։ Պահանջելու է։ Դրա համար այն ժամանակ սրբերին, որ ասեն եկեք ձեզ պաշտում տան, փախել են։ Փախել են։ Որտեղ մարդը տեսել է ինքը իրան չկա պատասխան տա, ոնց գնա այդ 1000 հոգեանոց հոտին, 10000 հոգեանոց հոտին պատասխան տա։ Դրա համար են փախել սրբերը։ Բայց այն ժամանակին եկեղեցին առողջ չէր, հասկացել են ով ասում, զորովից տարել դրել են կաթողիկոս, հենց մեր բոլոր կաթողիկոսներին այդ բանի Գրիգոր Լուսավորչից հետո, Սահակ Պարթևը բանը։ Մարդիկ իրանց համար իրա մեկը զինվորական, ներ մեկը եսի ինչ էր, զորովից բռնել տեսել են սուրբ մարդը, ասել են չէ, մեր հովիվը էսի պետք է լինի։ Եվ մարդիկ ինչ որ կարողացել են իրանց կարողությունից ավել ծառայել են Աստծուն, իրա ժողովրդին ծառայելով։
Այո, մեր դիմակները պետք է ընկնի եւ մենք ամենքս պետք է պատասխան տանք։ Դրա համար, էսի հիշելով սիրելի քույրերս եւ եղբայրներս, մենք մեզ հարց տանք։ Ինչ եմ ես անում ստե։ Բաբշե որեկել եմ ստե նստել եմ, ինչ եմ եկել, ինչ եմ ես անում ստե։ Եկել եմ խոսք լսեմ։ Լավ, ա լսեց իր հետո։ Վարդան եղբայրը ասեց. Եթե էսի չանեք, սաղ սուտ է։ Այո, հազար անգամ ձեզ նույն բանը ասել եք, հազար անգամ։ Եվի անում եք նույնը։ Ես ներողություն եմ խնդրում այս տոնիս համար։ Տոնիս համար ներողություն եմ խնդրում, մի քիչ այսպես խիստ եմ ասում, բայց ասածներից համար չէ։ Որտեւ ճիշտ եմ ասում, որտեւ ձեր համար եմ ասում։ Եթե այստեղ չկաննեի, ասես բաներ չէի ասի, հավատացեք։ Բայց Աստված ինձ պահանջելու է նաև, որ դու կաննելիս դեռ ինչ ես խոսում։ Ուզում եք բոլորիդ քաղաք ձեր բառեր ասեմ, վերջում բոլորիդ համբուրեմ, կդառնամ ձեր բոլորի այսպես սիրելի։ Բայց ես ուզում եմ, որ Աստծո խոսքը այստեղից խոսվա, և ես ինքս իմ վրա զարմանում եմ։ Երբ որ ես կանգնում եմ ստեղ, ուրիշ բաներ եմ սկսում խոսալ։ Եվ ես հավատում եմ ձեր աղոթքներին, որ դուք աղոթք եք անում, ասում եք, թող քարոզիչը Սուրբ Հոգուց խոսա, չէ՞։ Որտեղ ես քարոզ եմ պատրաստում, գալիս եմ ստեղ, ուրիշ բաներ եմ սկսում խոսալ։ Եվ ես հավատում եմ, որ Աստված ձեր աղոթքը լսել է։ Եվ ասում եմ, ինչ որ դուք պետք է ձեզ, որ դուք լսեք։ Ոչ թե ինչ որ ես էի նախապատրաստել կամ ես էի ուզում, որ ասեի։ Այսպես ընդունեք։ Հավատացեք, ես ձեր բոլորին սիրում եմ եւ անկեղծ սիրում եմ, որտեղ ես կարող եմ ասել, ես ձեր բոլորի համար աղոթք եմ անում ամեն օր։ Չգիտեմ, դուք ամեն օր իմ համար աղոթում եք թե չէ, բայց ես հաստատ ամեն օր ձեր համար աղոթք եմ անում։ Այսպես աղոթելով հիշում եմ, մեկ էլ ասում մեր կենտրոնի աղոթաժողովը ընդդեմի մարդկանց, հիշում եմ, կարող անունով մեկ առ մեկ չգիտեմ, բայց ասում եմ, աղոթում եմ։ Եվ ես իրավունքը ինձ վերապահում եմ, այսօր ես բանը ձեզ ասել, ես գաղտնիքը ձեզ հայտնել։ Այսինքն մի մտածեք, որ ես այդ մուննաթ եմ գալի ձեր վրա, սիրելիներս։ Եվ եթե ինչ-որ մեկը նեղվում այն խոսքից, ներողություն եմ խնդրում։ Մի նեղվի, իրոք հարցրող ես, ինքդ քեզ, ես ինչ եմ գալի ստեղ, ինչ եմ նստում ստեղ, ինչն է իմ նպատակը, ինչ ասում Աստված, ինչ ասում ինձ Աստված։ Աստված մեզ նախապատրաստում է, որպեսզի մենք իր հետ հանդիպենք։ Սա է ամենամեծագույն հաճույքը, աներևակայելի բանը, որ Աստված կարա մեզ տա։ Մենք բաներ ենք պատկերացնում, մենք պատկերացնում ենք դրախտներ, այսպես մաքուր օթեր, ծաղիկներ, չգիտեմ ինչեր, լավ ենք անում։ Աստված էս ամեն ինչը տալու է, Աստված առատաձեռնը, եւ այն ինչ որ դու պատկերացնում ես, դա չի տալու, դրանից ավելի մեծ բաներ է տալու։ Եվ Աստված ասում է, նենց բաներ է տալու, որ մեր մտքով չանցավ, մեր աչքը չտեսավ, չէ՞։ Մենք նույնիսկ չենք էլ կարա պատկերացնենք հիմա, թե ինչեր է Աստված մեզ տալու։ Մենք ինչ-որ լավ բան ենք պատկերացնում մեր պատկերացրածի չափով, բայց դա չի տալու Աստված։ Աստված մեզ տալու է բաներ, որ մենք չենք էլ կարա պատկերացնենք։ Այդ էս լավ բաներ, բայց էս չի Աստծո նպատակը։ Եթե ես լիներ, Աստված հենց հիմա կտար սաղիս։ Աստված մեզ ստեղծել է, որպեսզի իր հետ հարաբերվենք, իրան տեսնենք, իր հետ խոսենք, սա է մեր նպատակը, սիրելին։ Այն մնացածը, երբ որ Հիսուսը գա եւ ես Հիսուսին տեսնեմ, չեմ նայե կողքս, ծաղիկը կանաչա թե կարմիր։ Հիսուսին երբ որ տեսնեմ, դու էլ չես մտածի։ Դրա համար Դավիթ ասում է, եթե նույնիսկ ես գնամ այն դժոխքի խորքերը մանգամ, վեճը չի, որտեղ դու իմ հետ ես։ Աստծո հետ է ինքը, դժողքը իր համար դրախտ է դառնում, եւ դժողքը այնտեղ է, որտեղ Աստված չկա, եւ դրախտը այնտեղ է, որտեղ Աստված կա։ Եվ մենք այսօր դրախտի մեջ ենք, հենց հիմա նստած ենք դրախտի մեջ, որտեղ Աստված էստեղ մեր մեջ ներկել է։ Ուրեմն մենք հասկանանք, ինչ ենք մենք գալիս էստեղ, ինչ է մեր նպատակը, եւ ձգտենք սրբությանը, բայց սրբությունը սա նպատակ չի, սա միջոցն է։ Առանց սրբության ոչ մեկ չի կարող Աստծուն տեսնի։ Դրա համար ամեն օր, որ աղոթք եք անում, ասեք, Տեր Աստված, սուրբ դարձրու ինձ։ Ինչն է ինձ խանգարում, որ ես սուրբ դառնամ։ Ինչը։ Աստված ցույց կտա, եթե դու անկեղծ ես, Աստված ցույց կտա, թե ինչն է քեզ խանգարում, եւ պետք է հրաժարվես ամեն ինչ աղբ համարի, միայն թե Քրիստոսին ճանաչես։ Քանի որ ժամանակ չունենք, մի հատ էլ կարդամ Սաղմոսը, եւ մենք մեր սրտերի մեջ այդ ժամանակ թող աղոթքանք, հա։ Տեր, ով է մնալու քո վրանում, ով է բնակվելու քո սուրբ լեռան վրա։ Նա, ով ուղղությամբ է քայլում ու արդարություն է գործում, եւ իր սրտում ճշմարտություններ է ասում։ Նա, ով իր լեզվով չի զրպարտում ընկերոջը, չարիք չի պատճառում, եւ իր դրածու վրա նախատինք չի գցում։ Ում արջև չարագործ անարգված է, իսկ Աստվածա վախերին պատիվ է տալիս, երդվում է ի վնաս իրեն ու ետ չի կանգնում, իր դրամը վաշխով չի տալիս ու անների դեմ կաշառք չի վերցնում, ով այսպես է վարվում, հավիտյան չի սասանվի։ Տեր, ով է մնալու քո վրանում, ով է բնակվելու քո սուրբ լեռան վրա, ով
այս հարցը Աստված մեզ տալիս է։ Եթե մենք ուզում ենք Աստծո ներկայությունը վայելենք, թե այստեղ, թե հավիտյաններում, ուրեմն ճշտենք մեր դիրքը, եկեղեցու մեջ, Քրիստոսի մեջ, ինչ եմ ես ուզում, ինչ եմ ես ձգտում, եւ տեսնեմ, միգուցե ես սխալ նպատակներով եմ եկել, միգուցե սխալ նպատակը, կամ միգուցե սկզբում ճիշտ էի նպատակներս, հետո փոխվեց, ես հիշում եմ, ժամանակ առ ժամանակ ես հարցը որ ինձ տալիս են, մի գնում, բանա, պատոկ ոնց է հայերեն, այսպես հոսանք է, հոսանքը տանում է, եկել մի օր ես կանգնում եմ, ասում ես որ դարձի եկա, ինչ էր իմ նպատակը, ես որ մեղա եկա, որպեսի մեղքերիցս մաքրվեմ, Աստծո հետ հարաբերվեմ, կարճ ասած երկու բառով, որպեսի քրիստոնյա դառնամ, հիմա ինչ է իմ նպատակը, 20 տարի անցել, 20 տարուց ավել անցել, ինչ է իմ նպատակը, մեկ որ տեսնում ինչ որ բան ա դառել, այն միջոցները դառել են նպատակներ, նորից հետ եմ կանգնում, չի ասում Տեր Աստված, ես իմ միջոցները, իմ նպատակը դառնում է գալ այստեղ կանգնեմ քարոզել, կամ ես իմինչ, կամ ինչ որ տեղ գնալ, ինչ որ կոնֆերենցիայի մասնակցել, համերը ձեռի հետ կոնֆերենցիայի մասնակցելուց մի հատ սապոկ կառնեմ ինձ, ինչ-որս զգում եմ, որ տեսնում եմ, որ շեղվում եմ, եւ Աստված ժամանակ առ ժամանակ այս հարցը տալով, այս հարցը ինքս ինձ տալով տեսնում եմ, որ շեղվել եմ եւ դարձ եմ գալիս եւ աղոթք եմ անում, եւ սա այսպես ամենօրյա մեր գործընթացն է, ամեն օր դու նայի, արդյոք շեղվել ես, արդյոք սովորական հոսանքը քեզ մի տեղ ա տարել, մի ժամանակ դարձի եկել զուտ Աստծո համար, ոչ մեկին չէր ճանաչում, ով քեզ կգովա, ով քեզ կփնովի, չէ՞, ո՞ւմ էիր դու ճանաչում, որ դարձի եկա, Աստծուն դարձի եկա, չէ՞, մեկը 10 տարի անցնում ա, մտածում ես ես բառը որ սենց ասեմ, ես ինձ սենց կասի, այն բառը դու ինչ ուզում ա թող ասի, դու դրա համար ես դարձի եկա, որ ինչ որ մեկը քեզ ինչ որ բան ասի, ո՞նց հայտնվում, որ մեր նպատակները մեր միջոցների հետ փոխվում են, ես չեմ ասում վայրենի լինեն, գանգստեր լղտի պեզի պահեն, բան ճիշտ հասկացեք, հասկանում եք ինչ եմ ասում, եթե մենք Աստծո հետ լինենք, մենք ես ճիշտ եմ կպահենք, մեր եղբայրները հետ քաղցր կրնենք, քույրերը հետ սիրով կրնենք, իսկ եթե մենք մեր կողմից ամեն ինչ անենք, իմ քույրը եղբայրը ինձ չգովի, այլ փնովի, դա իրա պրոբլեմն է, իմը չի, այդպես չի, այդպես չի, դու ամեն ինչ անում ես, որ Աստված փառավորվի, ինքը քեզ դժնամացնա, չէ, դա քո պրոբլեմն է, իրա պրոբլեմն է, այդպես չի, երկու ձև կա, կամ ինքնաճիշտ, կամ դու, ենթադրենք մեկ հետ խնդիր ունես, պրոբլեմ ունես, երկու ձև կա, կամ ինքնաճիշտ, կամ դու, եթե ինքնաճիշտ, քո վիճակը դինում ես, որ դու ապաշխար ես, մեղակ ես, եթե ինքնաճիշտ, եթե դու ես ճիշտ, ասում ա, ուրախացեք Հիսուսը, որ իմ անվան համար անարգվեցիք, այսպես չարչարվեցիք, բայց մենք չենք ուրախանում, երկու դեպքում էլ մենք տրտում ենք, եթե ես եմ ճիշտ, չեմ ուրախանում, որ անարգվեցի, ուզում եմ, որտեղ փառքերի առժան ունեմ, եթե ինքնաճիշտ, էլի իմ հպարտությունը թույլ չի տալի, որ համաձայնվեմ եւ մեղակը, երկու դեպքում եմ ուզում իմ խոսքը անցնի, երկու դեպքում ուզում ես ա, եւ այս եսը, այս անձը խանգարում ա, այս հպարտությունը, որից սկսեցինք քարոզել, հպարտությունը խանգարում ա, որպեսզի ես սրբության կյանքի ասնեմ, ուրեմն առաջին քայլը պլինի խոնարհությունը, եթե խոնարհություն չունես, ինչ ուզում ես ունեցի, ինչ ուզում ես ունեցի, եթե խոնարհություն չունես, եթե դու հպարտ ես, սրբության երբեք չես հասնի, հպարտությունը միշտ մարդուն հետ ապահում սրբությունից, սրբությունը սկսվում է խոնարհությունից, ուրեմն մենք խոնարհվենք Աստծո աչի տակ, մենք մեզ հարցեր տանք, ինչ եմ ես տեղ, ինչ այմ նպատակը, ինչ այմ ուզածը, ինչ ես ես բանը ասեցի, արդյոք ես Աստծո ուզածն ա, արդյոք Աստծո ուզածը չի, եւ այս հարցերը տալով եւ ճշմարտապես, երբ որ ոչ մեկ չկա քո կողքը, դու եւ Աստված ես, պատասխանես, Աստված այցելություն կանի քեզ և դու կփոխվես, Աստվածն որ մենք այստեղ նստածներս բոլորս սուրբ դառնանք, սրբության կյանքը ապրենք, եւ այն ժամանակ կտեսնենք, թե ոնց է Աստված այցելություն անում մեր երկրին, մեր ազգին, մեր եկեղեցուն, մեր ժողովրդին եւ մեզնից դուրս մնացած ազգերին, ոնց որ ժամանակին, երբ որ հայերը ձգտում էին սրբության կյանքը, վկայում էին, լույս էին այստեղ արևելքի մեջ, այսօր մենք կատարվեց Քրիստոսի ասած, առաջինները վերջինները դառանք, եւ այսօր մարդիկ հայերի մասին խոսալով Յախա են թափտալի ժողովրդի ասածից, ուր գնում ենք խայտառակ ենք անում մեր ազգյանը, գնում ենք Գերմանիա գողությունով ենք զբաղվում, գնում ենք Ամերիկա հանցագործություններով ենք զբաղվում, գնում ենք Ռուսաստան, եսի ինչեր ենք անում, այս ի՞նչ այս, եւ մենք առաջի քրիստոնյազն ենք, թող Աստված ողորմա մեզ, բայց ասում եմ, մեզնից ա սկսելու, մեզնից, մենք այսօր Աստծո ժողովուրդը մենք ենք, դրսիների հետ գործ չունենք, եթե ես
Աստու հրամանը կատարեմ եւ սրբվեմ եւ սուրբ լինեմ, առանց խոնարհության սուրբ լինել հնարավոր չի։ Ասում է, աջ ձեռքը թող չիմանա, ձախը թող չիմանա անչանում աջդ, ի՞նչ աշան նշանակում։ Ես մի լավ բան եմ անում, փողը հանում եմ, տալիս եմ ինչ-որ մեկին, եւ այս փառքը, որ Աստված պիտի տար, ձախակողմյան իմ թշնամին սատանան վեկալում է, փախցնում է ինձ ձեռից։ Այսինքն փառքը, որ Աստծուն պիտի լիներ, ես ինձ եմ վերագրում, կամ ինչ-որ մեկ ուրիշ բանի, հա, ես աղոթք եմ անում, մարդը բժշկվի, բժշկվում է, ուզում եմ ալլադեց ինձ։ Ձախը խլեց իմ աչի արածը։ Եվ այսպես ամեն բան մեջ, ողորմություն եմ տալի, փող եմ հնչեցնում, սաղ թող իմանա, որ ես այսինչ մեկին շոր եմ տվել, սաղ իմացան, ինչ լավ է, վարձքը ստացա, բայց վարձ չունեմ երկնքում, սա է, որ ասում է աչքով, ձախը չիմանա աչդ ինչ անում, այսինքն դու արա Աստծո համար, ոչ թե այդ ամեն բաները, կամ էլ Աստված քո միջոցով գործեր անում, կամ մարդիկ մեծամեծ գործեր անում իրենց միջոցով, բայց փառքը պետք է Աստծուն վերագրենք, ոչ թե մեզ։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, այս է խոնարհությունը, սա է ճշմարիտ բանը, եւ մենք պետք է Աստծուն փառք տալու, ինչ էլ որ անի Աստված մեր միջոցով, ինչ հրաշքներ էլ որ գործի, սարերին ասեն գնացեք ջրի մեջ, սարերին ասեն գնացեք այդտեղ եւ լինի, մենք եթե վերագրենք Աստծուն, մենք սուրբ կմնանք։ Բայց եթե հենց վերագրեցինք ինձ, հենց հպարտացանք, անմիջապես ընկնում ենք սրբության վիճակից։ Սա շատ կարևոր է, սիրելիներ, ու խոնարհությունը առաջին եւ ամենակարևոր ուրեմն քայլն է, եւ միշտ խոնարհությունը մեզ պիտի ուղղորդի, որպեսզի մենք սուրբ լինենք։ Եւ մենք սուրբ պիտի լինենք, ինչպես մեզ կանչող ուրեմն Աստված սուրբ է, եւ մենք պիտի ձգտենք սրբության, առանց որի ոչ մեկ չի կարա տեսնի Աստծուն։ Սա է մեր նպատակը, նպատակների նպատակը, տեսնել Աստծուն, խոսել Աստծու հետ, շփվել իր հետ, հարաբերվել իր հետ, որտեղ Աստված մեզ հենց սրա համար է ստեղծել, հենց սրա համար է ստեղծել մարդուն, որպեսզի շփվի մարդու հետ եւ իր փառքը, իր զորությունը, իր ամենը տա մարդուն, բաժնեկցի մարդու հետ, եւ մարդը ի վերջո դառնա Աստծո նման։ Սա է Աստծո ուրեմն ցանկությունը եւ Աստծո նպատակը։ Եկեք մենք մեր տիրոջ դեմ չգնանք, մեր թշնամուն չլսենք, ոնց որ լսեցին մեր նախաձնողները Ադամը եւ մեր ոսոխի հետ չհամագործակցենք, ապա մեզ սիրող, մեզ այսպես մեծ փառքերը նախապատրաստող, մեծ այսպես զորություն, այսպես հրաշքներ, այսպես լավ բաներ պատրաստող Աստծո հետևից գնանք, ուզենանք իր երեսը տեսնել, ուզենանք իր հետ ապրել, եւ մեր նպատակներից, ճիշտ նպատակներից ճիշտ մեր ապրելակերպը ուրեմն կառաջանա։ Թող Աստծո անունը փառավորվի մեր սրտերի մեջ, թող Աստծո անունը փառավորվի մեր ամեն էության մեջ, մեր խոսքերի մեջ եւ մեր այս իրար հետ հարաբերությունների մեջ, քրիստոնեական սերը, քրիստոնեական քաղցրությունը թող բխի եւ այս բաները թող լինի Աստծուն փառք տալու համար։ Վերջացնում եմ, թող Աստված օրհնի բոլորիս ու փառավորվի իր սուրբ անունը, ամեն։ Ամեն։